Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ և Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի մասնակցությամբ Կենտրոնական բանկի Դիլիջանի ուսումնահետազոտական կենտրոնում տեղի ունեցել վարչապետին կից տնտեսական քաղաքականության խորհրդի նիստը։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը ներկայացրել է ակադեմիական քաղաքի հիմնական սկզբունքները քաղաքի ենթակառուցվածքների, գիտության ոլորտի զարգացման ծրագրերին, հանրակրթության, միջին մասնագիտական և բարձրագույն կրթության ու գիտության հիմնական բարեփոխումներն ու ակադեմիական քաղաքի ստեղծման ծրագիրը։ Վարչապետն էլ հավելել է, որ ակադեմիական քաղաքի կլաստերներում իրենց բովանդակությանը համապատասխան բիզնես կենտրոններ և IT ընկերությունների համար գրասենյակներ պետք է լինեն։ Ակադեմիական քաղաքում լինելու է ժամանակակից պայմաններին համապատասխանող համերգասրահ, ընդ որում բազմաֆունկցիոնալ, այսինքն թատրոն, կինո, օպերա, համերգ, համերգային բեմ, սա նշանակում է, որ նախ իրենք կարող են աշխատել այդտեղ իրենց պրոֆեսիոնալ, որպես արդեն բեմադրիչ, դերասան, երգիչ, երաժիշտ, և նաև այդ բնականաբար դա մենեջմենտը պահանջում։ Ժաննա Անդրեասյանը նշել է, որ 2019 թվականին մանկապարտեզներ են հաճախել 3-5 տարեկան երեխաների 64%-ը, իսկ 2023-ին 71%-ը։ Քննարկումներից հետո Փաշինյանն իր ելույթում նախ նշել է, որ 2023 թվականի արդյունքներով Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է ավելի քան 8% տնտեսական աճ։ Ըստ նրա, կառավարության կարևորագույն խնդիրներից մեկն է քաղաքականությունն ուղղել այդ տնտեսական պոտենցիալի մեծացմանը և տնտեսական պոտենցիալի իրացման հնարավորություններ ստեղծելուն։ 3-5 տարեկան երեխաների վերաբերյալ ենք խոսում և մենք որոշակի թիրախ ենք նախանշել, որին հասնելու հավանականությունը շատ մեծ է մինչև 2026 թվականը 3-5 տարեկան երեխաների մասին։ Բայց մենք երկարաժամկետում պետք է նաև որոշակի քաղաքականություն և ռազմավարություն որդեգրենք 1-3 տարեկան երեխաների մասին։ Պետք է հնարավորություն ստեղծենք, որպեսզի կանայք հնարավորինս քիչ կանգնեն երեխա ունենալ, թե աշխատել կամ կարիերա անել երկընտրանքի առաջ։ Այս խնդիրը, եթե մի փոքր կոպիտ ու սուր ձևակերպենք, կանանց խնդիրը չէ, ասել է վարչապետն ու հավելել. Դա առաջին հերթին կառավարության խնդիրն է, որպեսզի այս հարցի պատասխանի որոշակի ֆորմուլաներ ձևակերպեն։ Ակնհայտ որոշում է, որ պետք է անդրադառնալ ընդհանրապես կրթական հիմնարկների անվտանգության ապահովման խնդրին, որովհետև բազմաթիվ են ցավոք դեպքերը, երբ տարբեր երկրներ այս խնդրի լրջությունը հասկացել են միայն այն ժամանակ, երբ ինչ-որ մի կոնկրետ իրադրության և իրավիճակների հետ են կանգնել։ Բուհական ոլորտում մեր պրոբլեմները ևս խորն են, ասել է Փաշինյանն ու արձանագրել. Հայաստանում գոյություն ունի 60 բուհ, կարծում եմ այս արտահայտությունն արդեն մեզ համար, եթե ոչ կարմիր, գոնե դեղին նշան պետք է լինի։ 60 բուհ նշանակում է 60 ռեկտոր, 120 պրոռեկտոր, մի քանի 100 դեկան, 1000-ի մոտիկ դեկանի տեղակալ և այլն և այդպես շարունակ։ Եվ ոչ մի զարմանալի բան չկա, որ երբ որ մենք խոսում ենք բուհական համակարգի բարեփոխումների մասին, մենք զգում ենք, որ որոշակի լարվածություններ են առաջանում։ Վարչապետի խոսքով, եթե օրինակ Հայաստանի Հանրապետությունում բուհերը հավաստագրենք միջազգային ստանդարտներով, այն ստանդարտները, որոնց գոյություն ունեն, օրինակ Եվրամիությունում, Հայաստանի Հանրապետությունում ոչ մի բուհ հավաստագրում չի ստանա։ Ընդ որում խոսքը վերաբերվում է և պետական բուհերին, և մասնավոր բուհերին։ Մենք այսօր չունենք ոչ մի բուհ Հայաստանի Հանրապետությունում, որ եվրոպական չափանիշներով հավաստագրվի և ստանա բուհական գործունեության լիցենզը։ Եվ սա ֆունդամենտալ արձանագրում է։ Եվ այս առումով ակադեմիական քաղաքը մեզ համար չափազանց կարևոր և ռազմավարական ծրագիր է։ Հանրապետության բոլոր բուհերը հայաստանյան թե օտարերկրյա, մասնավոր թե պետական պետք է գործեն միայն ակադեմիական քաղաքում։ Մենք հիմա քննարկում ենք հետևյալ գաղափարները, հետևյալ գաղափարը, որ այդ բոլոր շենքերը Երևան քաղաքի իրենք համախմբվեն մի կազմակերպության մեջ և միջազգային հեղինակություն ունեցող ընկերության տրվեն կառավարման որպես տարածքներ։ Եվ այնտեղից գեներացվող ամբողջ գումարը գնա ակադեմիական քաղաքի, այսինքն ակադեմիական քաղաքի և բուհական համակարգի ֆինանսավորմանը։ 2018 թվականին գիտության ֆինանսավորումը եղել է 14.3 միլիարդ դրամ, 2024 թվականին 40.2 միլիարդ դրամ։ Լուսինե Գրիգորյան, Ֆրինյոս, Ազատ լուրեր։